Ողջույն ձեզ։ Ողջույն պարոն Հայեր։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 22-րդ տարեդարձի կապակցությամբ։ Ուրա! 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 Այսօր մենք նշում ենք մեր անկախության ամենամեծ ձեռքբերումներից մեկը, հայկական բանակի տոնը, 22 տարի առաջ, երբ հարցականի տակ էր մեր անկախությունը, բանակի ստեղծումը դարձավ օրվա ամենաանհետաձգելի հրամայականը, հայկական բանակը ձևավորվեց ու թրծվեց պատերազմի բովում, գոյության առաջին իսկ օրերից դրսևորելով իր լավագույն որակները, անմնացորդ նվիրումը հայրենիքին, անկոտրում մարտական կամքն ու հաղթանակի հոգին։ Այդ ամենի շնորհիվ կարողացանք հաղթել անհավասար գոյամարտում ու ամրագրել մեր իսկ արժեքներով ապրելու ազատությունը։ Մեր համար հայոց բանակն ազգային հպարտություն է, իսկ հակառակորդների համար զսպվածության ու զգոնության մղող հզոր գործոն, որի ուժի ու մարտունակության շնորհիվ տարիներ շարունակ պահպանվում է այնքան փխրուն խաղաղությունը։ Մենք գիտենք, որ այդ անդորի համար պարտական ենք ամեն օր ծառայության գնացող իրենց դիրքերում ու խրամուղիներում գտնվող զինվորներին, մեր սպաներին ու հրամանատարներին, մեր խիզախ զավակներին, հարգելի սպաներ ու զինվորներ, բանակում ծառայելը մեծ առաքելություն է, իսկ հաղթանակած բանակում ծառայելը պատիվ ու պատասխանատվություն։ Պատմությունը մեր ժողովրդի մեջ արմատավորել է հարգանք հայոց բանակի նկատմամբ ու պատահական չէ, որ անգամ օտարի համար հայ զինվորի կերպարը մնում է որպես քաջության ու արիության խորհրդանիշ։ Այդ պատճառով մեզանում զինվորականի գործը համարվում է ամենապատվաբերներից մեկը։ Սիրելի հայրենակիցներ, միասին շնորհավորենք բոլորին, ովքեր մասնակցել են մեր ազատամարտին, ծառայել մեր զինված ուժերում, իրենց ներդրումն են ունեցել մեր բանակի կայացման ու ամրապնդման գործում։ Մենք հիշում ենք բանակաշինության բոլոր երախտավորներին, մեր զինակիցներին ու մարտական ընկերներին, ովքեր ոչինչ չխնայեցին այսօրվա ու վաղվա Հայաստանի համար։ Եվ անշուշտ խոնարհվում ենք յուրաքանչյուր զինվորի ու սպայի հիշատակի առջև, ով իր կյանքը զոհեց հանուն հայրենիքի։ Այսօր տոն է հայ զինվորի ու արվեստագետի, սպայի ու կոշկակարի, գեներալի ու շինարարի, ենթասպայի ու գիտնականի, երկրի նախագահի ու բանվորի տոնը։ Ազգի ուժի ու արժանապատվության տոնը, ազգային բանակի ծննդյան օրը։ Թող չպակասի մեր զինվորականի մտքի ու բազկի զորությունը, թող բազմապատկվի մեր ժողովրդի տաղանն ու եռանդը, որովն ու հայրենասիրությունը, որ կարողանանք կառուցել մեր երազած, հզոր, բարեկեցիկ, արդար, պաշտպանված ու ապահով Հայաստանը։ Այս 22 տարիների ընթացքում մեր բանակը ցույց է տվել բոլորիս իր ամրությունը, կայունությունը, մարտունակությունը եւ պատրաստակամությունը, որի շնորհիվ է, որ այսօր մեր ծնողները հանգիստ քնում են անում։ Նրանք գիտեն, որ մենք միշտ պատրաստ ենք ոչ միայն պահպանել մեր սահմանների ամբողջականությունը, այլև արժանի հակառակված տալ թշնամու բանակին։ Թշնամին էլ գիտակցելով հաճի համարձակում արձակվել մեր սուրբ հողի վրա։ Ղարաբաղում մեր նորաստեղծ բանակը ցույց տվեց իր անպարտելիությունը եւ հայությանը վերադարձրեց հաղթողի հզոր ոգի։ Այսօր հայ մարտիկը, որ կանգնած է սահմանին, իր թիկունքում զգում է իր հայրենիքի հզորությունը եւ պատրաստ է սեփական արյան գնով պաշտպանել հայրենիքի յուրաքանչյուր թիվը։ Այս տարիների ընթացքում մեր գլխավոր ձեռքբերումներից մեկը կարելի է համարել մեր բանակի բարձր կարգապահությունը,
որը բացակայում է մեր թշնամիների բանակային համակարգում։ Յուրաքանչյուր զինվոր պետք է զգա իր կարևորությունը հայրենիքի պաշտպանության սուրբ գործում եւ ընկալի անկախ պետականության գերագույն կարևորությունը։ Պատրաստ լինի ցանկացած պահի պաշտպանել իր հայրենիքը, գիտակցելով դրա ամբողջ կարևորությունը։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս այս տոնի կապակցությամբ եւ մաղթում բոլորիս բարի ծառայություն։ Բունդևում է ինքարին նոր կարը և անունն է մեր հայ շինարար Նոր գարուն իր հետ բերում է ցանքն ու վարը մեր անունն է հայ մշակարդար Պետք է իմանա մանուկն իր գիրն ու տարը որ ապրի հայ միտքը դարեդար Մեր սրտերը միշտ ամուր են, ուր են մեր թրերը միշտ ամուր են Եվ թող իմանան բոլորը, մեր անունն է հայկական բանակ Հայ հազարամյա մեր պատմության տապանը Մեզ տարուբերել է աշխարհով Եթե մեզ կանչում մեր հարազատ տորանը Միշտ հավատարիմ իր կարոտով Մերն է լինելու այս նոր 100 ամյակը Վաղ լուսավորված ճանապարհով Մեր սրտերը միշտ ամուր են, ուր են Մեր թրերը միշտ ամուր են, սուր են Եվ թող իմանան բոլորը Մեր անունն է հայկական բանակ Ավանդած երկիրը մեր զավակներին կշարակենք